Բարև ձեզ, բարեկամներ, եթերում նորից Ղդիկ շոուն է, մի խոսքով, գնացինք առաջ. Դուք կզգացել եք ժողովուրդ, որ մենք սաղս այլ մոլորակայիններ ենք, այդ ոնց յանի որ, արա աղբերս, որովհետև այլ մոլորակայինների համար էլ մենք ենք այլ մոլորակային ջոգիր. Բա դուք զգացել եք, որ բարձ ստորադասական նախադասությունը հենց ինքը արդեն բարձ ստորադասական նախադասություն է։ Բա դուք զգացել եք, ովքեր են որ զաժիգալկեն վերցունեն ու մոռանում են հետ տանել, չեն տալիս, ով են այդ մարդիկ, չէ, ովքեր են որ, հեն որ դպրոցում երեխա ժամանակ գրիչ էին ուզում ու հետ չեն տալի։ Հա բա դուք զգացել եք, որ Քիմ Քարդաշյանին հագնված ընդհանրապես չի սազում։ Հարկուշ լավ ուրիշ բան էլ ես խոսում, արա, բուն թեմային արա դառնանք։ Արե Սաբարանցի նորոյին հարցնում, ասում են, դու Սամոյին ճանաչում ես, ասում է, հա ոչ չեմ ճանաչում աղբեր, Կարմիր մայկով տղայ աղբեր։ Սաբարանցի նորոն ասում է, արա ես վերջը տենցը չջոգի, այդ ակլորների մեջ է լերքու գործ կա։ Սաբարանցի նորոն հարևանին տենում, ասում է, արա մի հատ ընկեր ուներ է Արտյոմ, ասում է, էդի կա չկա, չէ ոնց որ կորել է, կարող է մեռել է։ Ես հարևանը ֆռում է հումոր անում էլ, ասում է, չէ, չի մեռը, խի պանի խի դա էիր ուզում է թե։ Մը չէ աղբեր, պրոստ ասի թե մեռել է, համարը հեռախոսիս մեջից ջնջե։ Սաբարանցի նորոն գնում է քաղաքապետարան, ասում է, որոշել եմ ինչ-որ մի հատ ժամանակակից բան կազմակերպեմ էլի, ակտուալ ժամանակների հետ համահունչ, ասում են, օրինակի ինչ էլի, ասում է, դե մի հատ տարածված բան էլի, որ սաղանում է, ասում է, հա օրինակի ինչ, ինչի հետ, ասում է, դե ուզում էի միտինգ կազմակերպեի, ուղղակի հենց թեման չեմ որոշել ինչի մասին, որ խնդրեի կօգնեիք։ Արա Սաբարանցի նորոն ավտոյով բոբշում գնալուց ալում, մեկ է քունը տանում է, արա որոշումը քնի, մեկ է հիշում է, որ բարձ չկա, ասում է, առանց բարձ ոնց քնեմ, մեկ է հիշում է, գազա տալի խփում է ծառին, որ բարձիկը բացվի, դնի գլխի տակ հանգիստ քնի։ Արա Սաբարանցի նորոն նաուշնիկները ականջին քայլելուց ալում, ես հարևան ասում է, հլա արի արի տենամետ ինչ երգ ես լսում, ես նորոն ասում է, երգ չեմ լսում, ասում է, բա էդ ինչ է, ոտանավոր ես լսում, ասում է, չէ, ասում է, բա ինչ ես լսում, ասում է, ոչ մի բանը չեմ լսում վաբշե, ասում է, բա էդ նաուշնիկ չես դրել ականջին, ասում է, արա որոն ես չմտածեք է, մենակ դուք ունեք սրանից։ Սաբարանցի նորոն թազա կոշիկը առնում, քայլելով գալիս է մեկ է ցեխաջուր առաստվում, արա ասում է, սպասի հանեմ, ես կոշիկներս նոր անցնեմ էլի, կոշիկները հանում է, մտնում է ցեխաջրի մեջ, որ ես խոսի մեջ սուր բան է ալում էլի, մտնում է ոտես, մեխա ինչա շուրուպա, ալում է մտնում է ոտես, վժունը դնում է բոբշը, մեկ էլ իրանից գոհ, ասում է, արա լավը ֆայմը կոշիկներս հանեցի, թե չէ թազա թազա կոշիկներս ծագվելու է։ Արա Սաբարանցի նորոն որոշումը պարաշուտով թռնի բոբշը, ձեռը ռացիա են տալի, ասում են, գզեկուց ես էլի, ինչ ես, ուր ես հասել, որ քեզ ասենք ինչ անես, ասնում ես 1000 մետրին, ասում 1000 մետր, մի քիչ գալիս, ասում արդեն 500 մետրի վրա են, սրանք ռացիայով ասում են, պարաշուտը բացի, ես պարաշուտը բացում եմ, գոռում, ասում արա չբացվա պարաշուտը, ասում են, զապասը բացի, զապասն էլ է բացում, ասում ես էլ չբացվա, արա հասա 10 մետր, 9 մետր, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1, հող, ավազ, բազալտ, բազալտ, բազալտ։ Արա բոբշում ընկերներով ավքվում են, լիքը անեկդոտներ են իմանում էլ, ես անեկդոտները ստիպված համարակալում են, որ էլ էդքան երկար չպատմեն, թիվը ասում են խնդում են, թիվը ասում են խնդում են բոբշում, բան։ Արա վերջ էլի մի օր Իրիկվայան մեկի հայաթը հավքված ունելում էլի թիվ են ասում խնդում են, թիվ են ասում խնդում են, մեկ էլ մեջներից մեկը մի հատ թիվը ասում, հասնում սկսում են սրան լխկել, արա ասում է խիեք լխկում, արա ինչ էլ է, արա ասում է համբալ, տենում ես աղջիկը ասում, չգիտես որ այդ անեկդոտը խուժանական անեկդոտ էր։ Ասում է օձն ու ոզնին ամուսնանում են, փշալարած ընվում։ Այս Սաբարանցի նորոն ոչ խնձոր ծախելուց ալում, գորում է Չեռնոբիլի խնձոր, Չեռնոբիլի քաղցր խնձոր, Չեռնոբիլի քաղցր խնձոր, մեկը մոտիկանում ասում է, արա այդ ցավը տանեմ, այդ որ ասում ես Չեռնոբիլի քաղցր խնձոր, այդ ո՞վ է գժվե գառնի, Չեռնոբիլի անունը լսեմ ու խոդ են ըլնելու,
As man get jandu chagi des lavel arnomen, as my sink an arnomen each anen. As ma den make a zolkan chimar, make a chef imar, jogi. Nichoskoves cane, chenk moranum bajan or tagervel, u chenk moranum sechmen like. Adjo, what's